Համաձայնենալ չոք Քարինջ, Լորու, Տաթան, Շամուտ, Մարտ, Զահնիցոր եւ Թումանյան համայնքների բնակիչներ իրենց համայնքները միավորվելու որոշման հետ թե ոչ, բարձ կդառնա մայիսի 17-ին կայանալի քանդակվեի արդյունքում։ Լորուտի ընտրական տեղամասում, որը տեղակայված է դպրոցում, ընտրացուցակներն արդեն փակցված են, ձևավորվել են ընտրական հանձնաժողով։ Գյուղապետ Հրաչյա Սահակյանի խոսքով գյուղում առկա մի շարք խնդիրներ, այդ թվում ջրագծի կառուցումը, ճանապարհների վերանորոգումը, գուցե այս ծրագրի հաստատումից հետո ի վերջո լուծում ստանան։ Ես չգիտեմ որտեղ, բայց մեր մոտ գործած աշխարհում, քանի որ մեր գյուղը շատ թույլ է եւ ֆինանսապես եւ կտրվածչնով, այսօր որպես համայնք ղեկավար ես կարող ասեմ, որ ասենք ես համատարած գյուղային մեր գյուղում եւ բյուջե վահարուստ եւ բնակչություն վահարուստ, ու մենք այսօր չենք կարողանում ասենք շատ հարցերի լուծում տալ, գնանք խոշորացման, գուցե խոշորացումով կարողանանք այդ հարցերի լուծումը տանք։ Լորուտ գյուղի բյուջեն, որն այս պահին կազմում է 18 միլիոն դրամ, գյուղապետի խոսքով հազիվ բավականացնում է մանկապարտեզին, համայնքապետարանի աշխատակազմի, աշխատավարձերին ու մի շարք այլ մանրախնդիրների լուծմանը։ Լորուտ գյուղն այս պահին 1020 տնտեսություն ունի, նրանց մի մասը տեղյակ չէ խոշորացման ծրագրի ու մայիսի 17-ին անցկացվելիք հանրակվեի մասին։ Ծանոցում բնակիչներին չի ուղարկվել։ Խոշորացման մասին չէ։ Իսկ քվեարկության չեք գնալու։ Գնանք ենք, եթե լինի, կգնանք, ի՞նչ ենք գնում։ Լորտեցի Զալիկո Ստեփանյանը խոշորացման ծրագրին կողմ է երկու ձեռքով։ Շատ փոքր են, բյուջե չունեն, չեն կարող մի որևէ գյուղի համար մի որևէ բան ստեղծեն, թե ջրագիծա, թե ասֆալտա, էս քանի տարի է եղել, որ ասեք ինչ որ անկախացել ենք, ընդեղից դես ոչ մի բան մեր գյուղերում, եւ առ հասարակ։ Ես մի գեղը մի ղեկավար չեմ տել, որ մի գեղի մասին մտածի։ Ես ուզում եմ որ խոշորանա, միավորվեմ, մի տարի մի գյուղին իհարկե կսպասարկեն, մի ճանապարհ կսարքեն, մի ջրագիծ կսարքեն, ես իմ այլ բաներ, մի ուրիշ տարին մի ուրիշ գյուղում կանեն, կդառնա ինչ որ մի որևէ հարց, որ կլուծվի մեր գյուղերի համար։ Գրետա Սարգսյանը կտրականապես դեմ է խոշորացմանը, հիշում է խորհրդային տարիներին նման մի ծրագիր էր մշակվել, որը սակայն իրեն չարդարացրեց։ Հիմի եթե մենք միավորում ենք, հասկացանք, որ հնարավոր է մի քանի շտատ կրճատվի, այսինքն մի քանի մարդ կրճատվի դրափողը, գումարը, ինչ արդյունք պետք է տա ամբողջ այս համայնքներին։ Ասում են միավորեն, ֆինանսը միատեղ լինի, մի տարի մի գյուղի համար, մի տարի մի համայնքի համար, ինչ որ բաներ անի։ Մենք չգիտենք, որքանով դա ձեռնտու կլի համայնքները։ Տիկին Գրետան ասում է, անպայման կմասնակցի հանրակվեին, բայց կարծում է, որ բնակիչների կարծիքը հաշվի չի առնվի։ Դա մերնի չկախված, էդ էլ ասեմ, եթե ազգային ժողովը արդեն այդ որոշումը, խոսակցությունը եղել է, որ պետք է միավորվի, էլ մեզ բանի տեղ չեն դնել, պտի լինի դա։ Կարնիկ Վարդումյանն էլ կարծում է, որ խոշորացման պիլոտային ծրագիրը իր հետ մի շարք խնդիրներ կբերի, հատկապես տրանսպորտի հետ կապված։ Եթե ասենք մեզ ինչ-որ մի հատ անհրաժեշտ բան պետք է, մենք ստիան ոնց կարանք գնանք, եթե ստի ասենք փոխադրամիջոց չկա։ Դրա համար ինձ պետք է, որ մեր գյուղապետարանը մնա։ Լուսինե Փարսադանյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։